Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, մեր ազգային ժողովրդավարական բևեռի աջակիցներ, մեր հիմնական լսարան, ամեն շաբաթյա մեր հաղորդումը իրավունք եւ պահանջատիրություն հաղորդաշարը հերթական եթերում է, այսօրվա մեր պատվարժան հյուրը պարոն Պապյանն է, ողջույն ձեզ պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Հնարավորինս լավ այս իրավիճակում։ Պարոն Պապյան, մենք նախորդ հաղորդումներից մեկի ժամանակ վերջին հաղորդումը, որ ձեր հետ ունեցավ Մարգարիտ Ախլղատյանը, նախապես պայմանավորվել ենք, որ Վիլսոնյան Հայաստանից պետք է զրուցենք, մանավանդ ինչ-որ նոր թեմաներ են բացվում այդ հարցով, անհրաժեշտ համարեցինք այդ թեմայի շուրջ մի հատ հաղորդաշար կազմակերպել, բայց քանի որ Բևերը արդեն որոշումը կայացրել է ընտրությունների մասնակցելու, բնականաբար մեր լսարանին զերծ չենք վահի այդ թեմաները նույնպես շոշափել եւ արևոր հարցեր, որ բոլորիս հուզում է նաեւ այդ հարցերի շուրջ զրուցել։ Բայց նախապես սկսենք Վիլսոնյան Հայաստանի թեմատիկայից, մասնավորապես ես վերջերս մի հաղորդաշար լսեցի, ունկնդրում էի մեր վաղեմի, այսպես ասած, բարեկամներից, շակերտների մեջ բարեկամներից մեկը հաղորդաշար էր կազմակերպել մի ռուսաստանցի հայ հետ միասին, որտեղ քննարկում էր Վիլսոնյան Հայաստանի հարցը եւ ինձ զարմացրեց այն հանգամանքը, որ ձեր անունը շոշափվեց այդ հարցի շուրջ զույգ այն մասով, որ դուք որպես Վիլսոնյան Հայաստանի մասին առաջինը բարձրաձայնող քաղաքական գործիչ եւ առհասարակ հայ մարդ, ձեր առաջին դասախոսության ժամանակ ծանոթացնելով լսարանին հուն էության հետ, խնդրի հուն էության հետ, բնականաբար դրանից հետո այդ հարցի արծարծումների ժամանակ շատ շոշափել է նաև, թե ինչպես պետք է այդ հարցը միջազգային օրակարգ մտցվի եւ մասնավորապես ձեր դիրքորոշումը, որը համոզված եմ հիմա էլ նույնն է, մնում այն է, որ այդ հարցը պետք է պետական մակարդակով մատուցվի եւ որպես պետություն պետք է մենք այդ հարցով դիմենք ՄԱԿ-ի միջազգային դատարան եւ պարզվում է, որ ոմանք այլ տարբերակներ են գտել այդ հարցին մոտենալու եւ ստացվում է, որ դուք լինելով այս հարցի հիմնական հեղինակը սխալվել եք եւ սխալներ եք թույլ տալիս, հիմա մի փոքր կուզենայի բարձրացնել այդ մանրամասները։ Ես կարող եմ ենթադրել, երբ խոսքը վերաբերվում է պարոն Միրզախանյանի ելույթին, որը վերաբերում է պիտի վերաբերել ըստ էության Մոսկվա եւ Կարսի պայմանագրերին։ Դա լրիվ այլ հարց է, Վիլսոնյան իրավարար վճիռը այլ հարց է եւ տարբեր իրավական հարցության վրա գտնվող հարց է։ Մենք պարոն Միրզախանյանի հետ համագործակցել ենք եւ համագործակցում ենք, բայց այդ հարցի, այսինքն Մոսկվայի պայմանագրի չեղարկման կամ նրա վերաբերյալ իրավական որոշման կայացման ճանապարհը այլ է, որովհետեւ դա դեռ պիտի ոնց որ ասած փորձենք փաստել։ Իրավարար վճիռը արդեն փաստված, հաստատված, վավերացված փաստաթուղթ է։ Մոսկվա եւ Կարսի վերաբերյալ իմ ուղին հետեւյալն էր, որը ըստ էության սկսել ենք։ Պետք է ավարտել ներպետական դատավարական գործընթացը որևէ երկրում, ապա այդ երկրի քաղաքացին պիտի դիմի Եվրոպայի մարդու իրավունքների դատարան, այն հայտով, անհայցով, որպես հայցվոր, որպես տուժող կողմ, ասելով, որ ես եւ իմ ընտանիքը տուժել է Մոսկվայի եւ դրանից բխող Կարսի պայմանագրի կամ անօրինական գործարքի հետևանքով, որովհետև ես սեփականություն եմ գործել, այսինքն Եվրոպական կոնվենցիայի, մարդու իրավունքների կոնվենցիայի սեփականության կորստի առումով։ Իմ ուղին դա է։ Պարոն Միրզախանյանը չգիտես ինչու ճանապարհի կեսից շեղվեց եւ որոշեցին, ինչպես ինքն է ասում, դիմել ՄԱԿ։
Եվ այն տպավորությունն է ստեղծվում, որ կարծեք թե դիմել են ՄԱԿ-ին, այդպես չէ։ ՄԱԿ-ը որևէ հայց եւ հայտ անհատից չի վերցնում։ ՄԱԿ-ը ունի իր կից կառույցները, ոչ թե այն 6 հիմնական կառույցներ, այլ խորհրդատվական կառույցներ, որոնցից մեկը մարդու իրավունքների հանձնախումբն է, մեկը մարդու իրավունքների հանձնաժողովը։ Սրանք մասնագիտական, էքսպերտական, փորձագիտական խմբեր են, որոնք չեն տալիս դատավճիռներ, առավել ևս կատարման համար դատավճիռներ, այլ տալիս են կարծիք։ Բայց ամենակարևորն այն է, որ այդ դատարանները չեն քննարկում մարդու սեփականության հարցը։ Իրենք քննարկում են մարդու իրավունքների հարցը, ասենք կրոնական ազատությունների, խոսքի ազատությունը եւ այլն։ Եվ այնտեղ չկա սեփականության ոտնարում 1, եւ երկրորդը այնտեղ չկա վճիռ կայացնելու իրավունք 2։ Հետևաբար իմ մոտեցումը մնում է նույնը, ինչպես ասել էի, որ մենք պիտի գտնենք Ռուսաստանի քաղաքացի հանդիսացող անձ, ընտանիք, ով ունի հիմնավոր փաստաթղթեր իրենց սեփականության վերաբերյալ, օրինակ ես Հայաստանում նման ընտանիք ճանաչում եմ, որը Կարզվանի նախկին քաղաքապետի ընտանիքն է եւ սեփականություն ունեն, եւ դա կորցրել են, որտեղ Մոսկվան նաեւ Կարզվանի մարզը կամ Իգդիրը հանձնել է թուրքերին, բայց իրենք չեն կարող որպես հայցվոր հանդես գալ, որովհետեւ Ռուսաստանի քաղաքացի չեն։ Հիմա մեկ անգամ եւս ես դիմում եմ Ռուսաստանի մեր հայրենակիցներին, քաղաքացի հայրենակիցներին, եթե նրանց մեջ կան ընտանիքներ, որոնք ունեն սեփականություն Կարսի, Իգդիրի, Արդվինի այդ մարզերում, փաստաթղթեր ինձ հետ կապվեն, որպեսզի մենք կարողանանք այս գործը շարունակենք։ Մյուս ճանապարհը բանա, պարզապես, այսինքն ճանապարհը, որը որևէ արդյունքի չի բերելու։ Գուցե ինքնին որպես աղմուկ հարմար է, միգուցե, չգիտեմ, եթե խնդիրը աղմուկ անելն է, բայց արդյունքի պարագայում չի լինի, կրկնում եմ, հայց նման իրավազորություն չունի, դատարանը քննում է հարցը իրավազորության շրջանում, կրակում ինչպես կա վարչական դատարան, քրեական դատարան եւ այլն, եւ առավել եւս սա դատարան չի, սա հանձնախումբ է, սա 18 փորձագետների տեսակետ է։ Այո։ Պարոն Պապյան, մի հանգամանք եմ ուզում ձեր ուշադրությունը գրավել։ Այնտեղ այդ երկխոսության այդ հարցազրույցի ժամանակ Անտոնով Միրզախանյանը ասաց, որ պարոն Պապյանը որպես պատմաբան է մոտեցում ցուցաբերում այս հարցին, որպես դիվանագետ, որպես փիլիսոփա, նույնիսկ ընդգծեց, որ դուք շատ լավ մարդ եք, բայց ոչ որպես իրավաբան։ Ես կխնդրեմ մի հատ այդ հանգամանքը նույնպես ուղղել, ճշտել, դուք ինչ պրոֆեսիոնալ մոտեցում ունեք այս հարցի վերաբերյալ, որ մեր ունկնդիրներին պարզ լինի թե խնդիրը։ Եթե աշխարհում, չեմ ասում Հայաստանում, աշխարհում կա մեկը, որը իր մասնագիտական, կրթական, սա ուզում եմ հատուկ շեշտել, կրթական անցած ուղով համապատասխանում այս գործանուն, ես բացատրեմ։ Այստեղ շփոթությունն այն է, այդ միջազգային իրավունք բառը շփոթում են իրավաբան բառի հետ։ Իրավաբանները չեն զբաղվում միջազգային իրավունքով։ Իրավաբանությունը ընդհանրապես կապ չունի այս հարցերի հետ, ինչ որ մենք զբաղվում ենք։ Այն որ միջազգային իրավունք է կոչվում, կարող ուղղակի կոչվեր, ինչ ասեմ, միջազգային եղբայրություն կամ միջազգային ինչ որ այլ բան։ Հիմա բացատրեմ ինչն է խնդիրը։ Անկամ տեսեք, քանի որ Ռուսաստանյանն է շոշափում, ձեզ բացատրեմ։ Ուրեմն международное право առարկան, միջազգային իրավունք առարկան դասավանդվում է որպես ֆակուլտետ, գոյություն ունի միջազգային իրավունքների ֆակուլտետում եւ ոչ թե իրավաբանական համալսարաններում կամ ֆակուլտետում, որովհետեւ միջազգային իրավունքը խարսխվում է առաջինը միջազգային իրավունքների վրա, այդտեղից ածանցվող պայմանագրեր, կոնվենցիաներ եւ այլն, միջազգային պրակտիկայի վրա։ Դա ամրագրված է միջազգային դատարանի ստատուտի մեջ։ Հետևաբար, այն մարդիկ, ով որ պետք է զբաղվեն միջպետական, կրկնում եմ, միջպետական իրավունքի հարցով, նրանք այսպես կոչված իրավաբանները չեն։ Քրեական իրավունքը, սահմանադրական իրավունքը, քաղաքացիական իրավունքը, չգիտեմ, ավտովտարների ու ընտանիքների ապահարզանների հարցը բնավ կապ չունի սրա հետ։ Կրկնում եմ, այն ինչ որ ասում են իրավաբան,
Դա կապ չունի այս առարկայի հետ։ Այս առարկա ամբողջ աշխարհում զբաղվում են միջազգային հարաբերությունների մասնագետները, որտեղ էլ կա այդ միջազգային իրավունքը։ Այդ առարկան։ Հիմա ես ինչ ոնց որ ասած ունեմ անցյալ կամ մասնագիտական, որ կարող եմ դրանով զբաղվել։ Ես ավարտել եմ Երևանի Պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետը, միակ այդ ժամանակ միջազգային հարաբերություններով զբաղվող ֆակուլտետներ, այն ժամանակ այլ բան չկար, որը անցնում էր նույն ծավալով եւ նույն մասնագետների դասավանդումով միջազգային իրավունք առարկան։ Այն ինչ որ իրավաբանական ֆակուլտետում, այո, իրանք անցնում են միջազգային իրավունքը, պարզապես անցնում են լերում են իրենց քրեական, քաղաքացիական իրավունքի։ Մենք էլ ենք անցել այդ նույնը, նույն ծավալով։ Մյուսը, ես ավարտել եմ Մոսկվայի բանը, բարձ կոչվում է բարձր պաշտոնյաների այսինքն միջազգային հարաբերությունների ինստիտուտի բարձր պաշտոնյաների այդ մասնագիտական հատուկ դասընթացները, որը մի տարի հենց դրա վրա է կենտրոնանում, ասեմ, եւ որ ես միշտ գերազանցությամբ եմ ավարտել, էլի, այդ էլ կարևոր հանգամանք է, եւ սա այսօրվա 90-ական կամ 2000-ականները չի, որ բոլորը այդպես է, այսինքն մեր ամբողջ օրինակ ֆակուլտետում 2 հոգի են գերազանցությամբ ավարտել, որոնցից մեկը ես էի։ Հիմա նույնը վերաբերում է Մոսկվային։ Ես նաև միակն եմ հայ իրականության մեջ, որ եւ ավարտել է արևելյան բլոկի, այսինքն Մոսկվայի ամենաբարձր դիվանագիտական կրթական հաստատությունը, նաև ամենաբարձր արևմտյանը, դա ՆԱՏՕ-ի ռազմադիվանագիտական ակադեմիան է, որտեղ եւս հենց դա է մասնակիտանում։ Եվ երրորդը, ես նաև ավարտել եմ հատուկ դասընթացներ, էլի միակը, ցավոք սրտի պիտի կրկնեմ այդպես, որովհետև մարդիկ քանի որ կասկածի տակ են դնում իմ գիտելիքներն ու իմացածները։ Այո, ես միակն եմ հայերի մեջ, ոչ թե հայաստանցիների, որ միջազգային դատարանում, Հագայի միջազգային դատարանում ուսանել եւ ավարտել է եւ համապատասխան դիպլոմներ այդ ամբողջը կա, գան իմ աշխատասենյակում ես ցույց կտամ, հենց այսպես կոչված երկու երկրների միջև տարածքային վեճերի լուծման հարցը երրորդ կողմի միջնորդությամբ, այսինքն ինչ որ իրավարարությամբ, այսինքն դա հատուկ դասընթաց է, էդ էլ եմ ավարտել։ Նաև ավարտել եմ Օքսֆորդի Public Diplomacy հանրային դիվանագիտությունը, որը բան է։ Հիմա այս կանից ավել, եթե որևէ մեկը աշխարհում ցույց կտա որևէ մեկի, որ այս անցած ուղին ունի, չհաշված նաև ամբողջ դիվանագիտական փորձս, չհաշված ավելի քան 15 տարի իմ հրապարակած հոդվածները, գիտական հոդվածների մասին է խոսքը, այսինքն ավելի քան 100 գրքերը, փաստաթղթերը եւ այլ ուրիշ բան։ Հիմա եթե որևէ մեկը կա կրկնում եմ, այսպես ասած, ով որ զբաղվում է ավտովթարներով կամ ավտոհարզաններով եւ կոչվում է իրավաբան լոեր, հաստատ նա ավելի չունի մասնագիտական կարողություն եւ այդպիսի է։ Եվ ցավոք սրտի հայերի մեջ քիչ են եղել եւ քիչ են միջազգային իրավունքի մասնագետներ, որտեղ կրկնում եմ, միջազգային իրավունքը դա միջպետական հարաբերություն է, որի պատվիրատուն պիտի լինի պետությունը, իսկ մեր պետությունը ընդհանրապես արհամարել է իրավունքը։ Դե հայերն էլ գնում են այսպես իրավաբանության ավտովթարներ, ապահարզաններ, բան, որտեղ փողը այնտեղ է։ Միջազգային իրավունքի մեջ փող չկա ըստ էության, եթե դու չես հասել բարձունքների, թեև ինքը շատ բարձր վճարվող մասնագիտություն է, եթե պետությունները գնահատում են։ Օրինակ Ադրբեջանն ու Թուրքիան շատ լուրջ աշխատանք են տանում այդ ուղղությամբ եւ անում են։ Ես ժամանակին դեռ բոլոր իշխանությունների ժամանակ հանդես եմ եկել առաջարկով, գրավոր առաջարկով, որ եկեք արդեն բակալավրիատն ավարտած երկուական արևելագետ, իրավաբան, միջազգային հարաբերություններ եւ այլն, այսինքն մի 5 մասնագիտությամբ 10 հոգի ուղարկենք տարբեր աշխարհի բուհերը կրթվելու ավելի մասնագիտանալու եւ պայմանագիր կնքելով նրանց հետ, որ ավարտելուց հետո կգան եւ ասենք առնվազն մի 10 տարի կաշխատեն եւ որոշակի
պայմաններով, որպեսզի այս գործից գոնե 10-ից 2-ը վերջը մնան զբաղվենք։ Բայց ես ասել եմ, ես լսել եմ, երբեմն այո, մարդիկ կան հանդես են գալիս որոշակի նախաձեռնությամբ, երբեմն լավ է այդ նախաձեռնությունները, երբեմն վատ է այդ նախաձեռնությունը, որովհետև հաճախ վնասում են նաև իրենց գործունեությամբ, այսինքն, որովհետև գիտեք ինչա, շատ հարցեր ճիշտ չեն ներկայացնում, ճիշտ չեն պատկերացնում, եւ կողքից էլ այսպես ասած թշնամիները այդ գիծը դիտավորյալ առաջ են մղում, որպեսզի լուրջ մասնագետների մոտ դա վարկաբեկվի այդ գաղափարը եւ ասենք անգամ օտար լուրջ մասնագետներն էլ մոտ չգան։ Այո։ Պարոն Պապյան, դուք վնասներից վնաս հասցնելուց խոսեցիք, այս մի հարց էլ համատեքստում ուղղեմ ձեզ ու արդեն մյուս ճյուղին։ Ուրեմն այդ հարցազրույցին էլի պետք է անդրադառնամ, այնտեղ բլոգերը հարց տվեց, թե պարոն Միրզախանյան, արդյոք ինչ կարծիք եք, եթե ասենք հայ դատի գրասենյակը ձեզ դիմի, ասի թե թույլ տվեք մենք այդ հարցով դիմենք, մենք մեր կողմից ներկայացնենք այդ հարցը, պարոն Միրզախանյանը ասեց խնդիր չկա, ուղղակի ստեղ հարցը զուտ նրանումն է, եթե կկարողանան ավելի լավ ներկայացնեն այդ հարցը, ավելի գրագետ ներկայացնեն, թող ներկայացնեն, բայց եթե հանգած այդպես չկարողանան անել, ավելի վատ ներկայացնելու պարագայում կարող է գործին վնասեն։ Հիմա մենք քանի որ բոլորս մեր ոսկե խաղաղի համար, որտեղ Վիլսոնյան Հայաստանը ըստ էության միակ ճանապարհն է, փրկության միակ երկն է այս հարցի հետ կապված, ինչ վտանգներ կան, որ կարող է ուղղակի մտադրված ուզենան այս հարցը ուրիշ ճանապարհով տանեն ու փչացնեն։ Նախ ուզում եմ ասեմ, ես իմ խոսքի մեջ օգտագործեցի հայցվոր բառը, ինչ անգլերեն plaintiff, որովհետեւ մեկը կարողանա դիմել դատարան, ինքը պետք է լինի հայցվոր, այսինքն իր շահերը պիտի ինչ-որ ցևով վնասված լինեն դրանից։ Կրկնում եմ, պարոն Միրզախանյանը եւ ես զբաղվում ենք Մոսկվայի պայմանագրով։ Միացյալ Նահանգներում, եթե հայ դատը Միացյալ Նահանգների հայ դատի գրասենյակի մասին է եւ ոչ թե Մոսկվայի գրասենյակի մասին, որևէ այլ երկրի որևէ հասարակական մարմին չի կարող ընդհանրապես հանդես գա որպես հայցվոր, կրկնում եմ, որովհետև օրենքը պահանջում է նախ ավարտել տվյալ երկրում ամբողջ ներպետական դատավարական գործընթացը, այսինքն սկսած Առաջիացյանի դատարանից, այո, որ նոր կարողանան դիմել, սա մեկ։ Երկրորդը, այդ դիմելը կրկնում եմ, հայցվորը կարող է լինի տվյալ երկրի քաղաքացի։ Հիմա գործը որտեղ է կանգնել, որ Ռուսաստանի քաղաքացի չեն կարողանում գտնենք, որը պատրաստ է, որտեվ գիտեք, այստեղ խնդիրը հետեւյալն է, որտեվ ինքը ըստ էության ռուսական պետության դեմ է դատ բացում։ Այսինքն ստացվում է, որ Ռուսաստանը սխալ է արել Թուրքիայի հետ եւ իր ընտանիքը տուժել է եւ ամեն մարդ պատրաստ չի սրան գնալ։ Ուրեմն ինքը ոչ միայն պիտի լինի Ռուսաստանի քաղաքացի, այլ նաեւ ասենք Ամերիկայում կամ Ռուսաստանից դուրս ապրող, որպեսզի այդ հետապնդումների չենթարկվի, թե ամեն դեպքում լծակներ կլինեն։ Դրա համար է բարդ հարցը։ Հետևաբար ելի եմ կրկնում, եթե խոսքը վերաբերում է Ուիլսոնի իրավարար վճռին, որևէ անձ, որևէ հասարակական խումբ կառույց չի կարող դիմել միջազգային դատարան։ Այդ շփոթությունը International Court of Justice հայերեն որ միջազգային է թարգմանը, որը ռուսերենի ազդեցության տակ է, այսինքն Между народный суд, народ բառը international է, except nation բառը իրանք народ են թարգմանը, դե հայերեն ռուսերենից են թարգմանում ոչ թե անգլերենով, ես ասեմ միջազգային։ Դա միջազգային չի, դա միջպետական դատարան է։ Եվ հստակ գրած է, ի վերջո գոյություն ունի ստատուտ, որը, այսինքն իր կանոնադրությունը, որտեղ հստակ գրած է լիազորությունների շրջանակը, կողմերը եւ այլն։ Եվ ցանկացած ՄԱԿ-ի անդամ հանդիսանում է դրա այսպես ասած մասնակիցը։ Ես խորհուրդ կտայի, որ կարդային Շապիրոյի հանգուցյալ իսրայելցի ամենամեծ մասնագետի միջազգային դատարանի Շապիրոյի երկհատոր մեծ աշխատությունը միջազգային դատարանի մասին, որտեղ պարզ լինել։ Կրկնում եմ,
իսկ իրավարար վճիռը միայն այդտեղ կարող է քննարկվել, որտեղ իրավարար վճիռը անձի սեփականության խնդիր չի, եւ այդտեղ հայցվորը եղել է պետությունը, այն էլ ոչ թե Հայաստանի պետությունը, այլ բրիտանական կայսրությունը, Իտալիան եւ Ֆրանսիան, նրանք են եղել։ Այստեղ մի բան էլ եմ ուզում ճշտել, շատերը ասում են, որ այ եթե հայերը չգնային մեծ բաների հետևից, բավարարվեին փոքրով, ապա, չգիտեմ, ստացած կլինեն եւ այլն։ Հայերը կապ չունեն այդ գործընթացի հետ։ Հայերը ուղակի ոնց որ ասած շահառուն են, եթե ամեն ինչ լավ գնար։ Հայցը ներկայացվել է Փարիզի վեաժողովի կողմից, 3 մեծ պետությունների կողմից, եւ այդ իրավարար վճիռը կատարել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ եւ փոխանցել է իր հայցվորներին այդ 3 պետությանը հայերը չեն դիպել, ինչպես նաև Սևրի պայմանագիրը, որ շատերը փորձում են այսօր քննադատել, բա հայերը Սևրի պայմանագիրից չուզեին հրաժարեն, հայերը ընդամենը 1 պետությունն են 18 պետություններից, որը անգամ չի էլ մասնակցել փաստաթղթի քննարկմանը։ Այդ փաստաթուղթը Առաջի տարբերակը հրապարակվել է 1920 թվականի մայիսի 11-ին, այսինքն օգոստոս 8-ից փաստաթուղթը ստորագրելուց ամիսներ առաջ, եւ հայերը մենակ այդ ժամանակ են իմացել այդ փաստաթղթի մանրամասների մասին։ Հայերին որևէ մեկը թույլ չի տվել քննարկել, ինչպես նաև մյուս երկրներին, ում ճակատագիրը որ քննարկվել է Սևրի պայմանագրում, այսինքն խոսքը վերաբերում է միջին արևելյան երկրները ներկայիս, որ այդ ժամանակ ենթամանդատային տարածք էին, այսինքն Լիբանան, Սիրիա, Պաղեստին, Իսրայել, չգիտեմ, անգամ Եգիպտոս, Քուվեյթ եւ այլն։ Նրանց էլ ոչ ոք չի հարցրել։ Հայերը կրկնում եմ շահառուն էին, որոնք այսինքն որոնց վերաբերյալ առանձին բաժին կա 88-ից 92 հոդվածները, ինչպես նաև ասենք քաղաքակրթերի վերաբերյալ եւ այլն։ Հետևաբար իրավարար վճիռների հարցով կրկնում եմ, պետությունը կարող է միայն դիմել, պետությունը կարող է դիմել եւ այո, գիտեք ինչա, եթե օրինակի համար դիմում ես դատարան, որը իրավազոր չի քո հարցը քննարկելու, եթե պատասխանը լինի հետևյալ ձևով, որ մենք քննության չենք վերցնում, որովհետև դա մեր իրավազորության շրջանակում չի, դա ուրիշ հարց է։ Բայց եթե նա ասում է ես քննության չեմ վերցնում, որովհետև դա ժամկետ անց է, կամ արդեն գործող փաստաթուղթ է, դա արդեն ավելի վատ, այսօր գալիս ենք այդ վնասների հարցը, որովհետև մենք դրական պատասխանի դեպքում տվյալ դատարանել չէ, տվյալ հանձնախմբի ոչինչ չենք շահելու, որտեղ կրկնում եմ, դա չենք կարող պարտադրել։ Իսկ բացասականի դեպքում թուրքերը դրոշակ են սարքելու, որտեղ իրենք ունեն այդ քարոզչական կարողությունները եւ մեր դեմ են հանելու։ Հիմա ինչի եմ ես միշտ հանդես եկել, որ ՄԱԿ-ի դատարանի միջոցով խնդիրը լուծի, շատ բարձ պատճառով։ Ոչ միայն իրավազորության խնդիրն է, դա միակ կառույցն է, միակ իրավական կառույցը, որի որոշումները պարտադիր են ՄԱԿ-ի բոլոր անդամների համար, այդ թվում ՄԱԿ-ի կներեք, այդ թվում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի։ Այսինքն հարցը հետևյալն է, եթե Հայաստանը ՄԱԿ-ի միջազգային դատարանի ստատուտի 36-րդ հոդվածի 2-րդ մասով, որ ասում է, որ տվյալ դատարանը իրավազոր է քննարկելու միջպետական փաստաթղթեր եւ եզրակացություն տալ նրանց կարգավիճակի մասին, դիմումը մի հայցը չպետք է ձևակերպված լինի, այս փաստաթուղթը օրինական չի եւ այլն, այդ ծև չի, այսինքն կամ ինչ որոշում է կայացվել, հայցը պիտի լինի շատ պարզ, որ կա փաստաթուղթ, որի անդամներն են այս երկրները, եւ եթե իրավահաջորդությամբ գնանք, օրինակ բրիտանական կայսրությունը այսօր տրողվել է 52 երկրների, մենակ դրանք մի 52 երկրներ են, այսինքն մոտավորապես 100-ից ավել երկրներ անդամ են, այս կա փաստաթուղթ, մենք ուզում ենք նրա կարգավիճակը իմանալ, այսինքն զուտ կարգավիճակը ինքը ուժի մեջ է, թե չէ։ Ոչ թե որ ինքը որոշում է այս հողերը կամ որ հողերը տալ Հայաստանին։ Դրանից հետո, այսինքն երբ որ ասում է, իսկ ինքը պիտի ասի ուժի մեջ է, որտեղ եթե ուժի մեջ չեն, հարց է առաջանում, բա ինչի հիման վրա է ազգերի լիգան
ընդունել մինչև Լոզանի պայմանագիրը, ինչի հիման վրա է ընդունել մանդատները ներկայիս Սիրիայի, Լիբանանի, Հորդանանի, Պաղեստինի, ասենք Իսրայելի այդ տարածքների նկատմամբ, բա ինչի հիման վրա գոյություն ունեն, չգիտեմ, Իրաքը, Եգիպտոսը, Քուվեյթը, արաբական սոցի երկրները, բան, այդ բոլորը նրա հիման վրանն են, որովհետև իրավարար վճիռը, որովհետև Սևրի պայմանագիրը ուժի մեջ են մտել ստորագրման պահին, այն որ ասում են Սևրը վավերացված չի, իրենք չեն հասկանում տարական մի բան, հենց սա էլ գալիս է, որովհետև եթե իրավաբանն է մոտենում զուտ այսպես ճակերտավոր ապահարզանների մասնագետը, նա չգիտի, որ այսինքն միջազգային իրավունքի մեջ գոյություն ունի պրակտիկա, որը կրկնում եմ ըստ միջազգային դատարանի ստատուտի աղբյուրներից մեկն է, որը պրակտիկան ասում է, եթե պայմանագիրը ստորագրված է պայմանավորվող կողմերի միջև, այնտեղ գրած է contracting parties, դա ուժի մեջ է անկախ փաստաթուղթը վավերացումից թե ոչ, եւ դա ամրագրված է Վիեննայի 1961 թվականի պայմանագրերի իրավունքի մասին կոնվենցիայի մեջ, այսինքն պետք է կոնվենցիաները իմանալ եւ ոչ թե այսինքն իմանալ քրեական կամ քաղաքացիական օրենսգիրքը, հիմա վերադառնանք նրան, եթե դատարանը կարգավիճակի մասին տալիս է այստեղ կարևոր է վճիռ, որ փաստաթուղթ ուժի մեջ է, իսկ դա այդպիսին է, որտեղ կրկնում եմ, չի կարող չլինի, որտեղ միջին արևելքը կքանդես, ապա դու էլի խնդիրը դու չես լուծում, շատերն ասում են դա Թուրքիային ոնց պետք է պարտադրես, դու անվտանգության խորհուրդ ես մտցնում հարցը, ուղղակի եւ ասում ես, որ դու պարտավոր ես իրականացնես այս փաստաթղթի մի բան արա Եվ անհատապես նաև դիմում ես բոլոր այդ երկրներին, որոնք մաս են կազմել, այսինքն հայցին մաս են կազմել, եւ հայցվորին Միացյալ Նահանգներին եւ ասում ես, որ այս փաստաթուղթը ուժի մեջ է, սա էլ որոշումը դատարանի, որ ուժի մեջ է, խնդրեմ ձեռնարկեք միջոցներ տվյալ փաստաթուղթ իրականություն դառնալու համար։ Ինչպես դատարանը, երբ որ այսօր Հայաստանում որոշում է կայացնում մի հարցով, դատարանը չի տալիս ձեզ թուղթը եւ ասում գնա Պողոսին, որը մտել է եւ գրավել է քո տունը կամ հողամասը, Պողոսի գլուխը ջարդի եւ հանի այդտեղից։ Ինքը քեզ տալիս է որոշումը, ասում է գնա դատական իրավական ակտերը իրականացնող մարմնի մոտ տուր նրան եւ ոստիկը թող նրան գնան իրականացնեն, նույնն էլ միջազգային իրավունքի մեջ է, դու տալիս ես համապատասխան մարմինին, ասում ես գնացեք իրականացնեք։ Հիմա շատերն ասում են դա կհանգեցնի պատերազմի եւ այլն։ Ընդհակառակը, եթե դու նման փաստաթղթեր ունես, ըստ էության դու այդ բոլոր երկրներով որ փաստաթղթի մաս են, քեզ պարտավոր են թիկուն կանգնելու, դու գոնե ինչ որ բան ես ունենում։ Իսկ մտածել, որ Ադրբեջանն ու Թուրքիան քիչ պատրվակ ունեն Հայաստանի վրա հարձակվելու եւ սպասում են դրան, ծիծաղելի է, որտեւ իրենք, տեսեք, հիմա դրել է Ադրբեջանը հարց, ասում է սահմանադրությունը փոխեք, փոխում են եւ այդ ձև բավարարված է, վաղը բնական է դնել է ուրիշ մի հարց, 300,000 ադրբեջանցի ընդունել, դա էլ են ընդունելու, այդ էլ է բավարարվելու, բայց ինքը նաև դնելու է եւ այդ հայցը դեպ միջազգային իրավարարության դատարանում արդեն երկու հայց, 150 միլիարդ դոլար վճարեք որպես վնասների հայց եւ այդ կա, այդ ոնց ենք մուծելու Դա հո 300,000 ադրբեջանցին չի, որ այսպես կերկաբաց ընդունենք Հայաստանում, որը գալու է իր հետ բերելով ադրբեջանական անվտանգության մարմիններ եւ բանակ, դա 150 միլիարդ փող է, իսկ 150 միլիարդը դու որ դա առնվազն 150 միլիարդ, այդտեղից է սկսում, ոնց է ստալու, այսինքն ի վերջո ասացել նա, պատրվակ միշտ էլ կգտնեն, պետք չի դա բան անել, հիմք ծառայեցնել, իբր թե չենք ուզում պատերազմ, եւ մի նախադասություն հետո ձեզ հարցը, ընդհակառակը Միակ տարբերակը պատերազմից խուսափելու Ադրբեջանի հետ նա է, որպեսզի մենք ազգերի լիգայի համապատասխան հանձնաժողովի որոշումով եւ Փարիզի վարժող որոշումներով փաստենք, որ Լեռնային Ղարաբաղը եղել է Հայաստանի Հանրապետության մաս Եվ կավ բյուրոյի որոշումը 21 թվականի հուլիսի որոշումը անօրինական է, հետևաբար մենք օկուպանտ չենք, հետևաբար ռազմատուգանքների հայցը մեր դեմ անօրինական է։ Հիմա այս իշխանությունները ոնց են օրինակի համար պայքարելու այդ հայցի դեմ, եթե ճանաչում ես
Ադրբեջանի մաս Ղարաբաղը, եթե ինչպես Նիկոլ Փաշինյանն ասում, դեռ բանից Ալմատի փաստաթղթով եղել Ադրբեջան, ուրեմն դու ընդունում ես, որ դու օկուպանտ ես, այդտեղից էլ բխող վնասներն ու հատուցումները, այս սրա մասին է, դրա համար էլ այս ընտրությունների մենք գնում ենք նաև այդ կետը ունենալով իրավահաջորդության հարցը, որտեղ իրավահաջորդությունը մեզ հնարավորություն է տալի խուսափել մեր դեմ պատժամիջոցներից։ Այո։ Պարոն Պապյան, մեր զրույցի տրամաբանությունը մեխանիկորեն եկավ հանգեց այն հարցերին, որը ես նախապատրաստել եմ, որ պետքա ձեզ ուղղեմ։ Ուրեմն նախ ուզում սկսենք նրանից, դե արդեն ասում ենք մեր նախընտրական հարցերի կարևոր մասին, ինչով ենք մենք տարբերվում ազգային ժողովրդարական բեռը արմատապես տարբերվում է մնացած քաղաքական բոլոր ուժերից։ Կուզենայի մենք հիմա ամենադիպուկ ու համառ ձևով, պատկերավոր ձևով նկարենք, թե մեր տարբերությունը ինչումն է, որպեսզի պարզ ձևով քաղաքացիների, մեր ժողովրդի համար հասկանալի լինի, թե ինչ ենք մենք առաջարկում, որը տարբերվում է մնացած բոլոր քաղաքական ուժերից։ Սրանից սկսենք, հետո մնացած Սկսենք դրանից, որը կարևոր հարց է, որովհետև Հայաստանում 126 գրանցված կուսակցություն կա, նախորդ ընտրություններին մասնակցել էր 25 կուսակցություն եւ կուսակցության դաշինք, այսինքն մի 30 կուսակցություն, երևի այս անգամ էլ մի այդքան կմասնակցի, եւ մեծ մասամբ ըստ էությամբ իրենք չեն տարբերվում իրերից։ Մենք, այո, մերը հենց շատ տարբերվում։ Առաջին հերթին հենց այս իրավահաջորդության հարցը, որ մենք համարում ենք, որ սկսած Հայաստանի այսպես կոչված սովետականացումից դա օկուպացիա է եւ ըստ էության այսպես կոչված ստալինյան սահմաններ են, որ Նիկոլ Փաշինյանը դոշինքը ցրացման է գալիս, դա անօրինական է։ Հիմա էլի գանք նրան, որ ասենք նիկոլականներն ասում են, սա բա չէ, բա եթե դա մենք չենք ճանաչում, նաև այս սահմանները չենք ճանաչում։ Իսկ Ադրբեջանը ասել է, որ ինքը ճանաչում է սովետական Հայաստանի սահմանները որպես Հայաստանի Հանրապետության սահման, նման բան չի ասել։ Դա հայկական կողմի պնդումներ է, եւ ընդհակառակը իրենց ամենակարևոր երկու փաստաթղթերի մեջ, մեկը անկախության հռչակագրի մեջ, մյուսը սահմանադրության մեջ հստակորեն ամրագրված է իրենց իրավահաջորդությունը առաջին հանրապետության իրանց, որին իրենք, այսպես ասած, կծում են, միացնում են Զանգեզուր, չգիտեմ, Գյոգչա, Վայոց-Ձոր եւ ամեն ինչ։ Հիմա գնալով ախորժակը մեծանում է, անգամ Երևան եւ Ուչքիլիսա։ Ուչքիլիսան իրանցն է, դա Էջմիածին է, որովհետև Ուչքիլիսայում ալբանական եկեղեցիներն են։ Այն Էջմիածինը, որը մենք համարում ենք մայր տաճար, իրենք համարում են, որ դա իրենց եկեղեցին է, հայերը չգիտես երբ եկել են Հնդկաստանից 18-րդ դարում եւ գրավել են։ Հիմա ուրեմն մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ոչ իրավական առումով, ոչ ռետորաբանության, ոչ հասարակական մտքի ձևավորման առումով չի գնում խաղաղության։ Գնում եմ ավելի Այո, գործնական, որովհետև ոչ միայն ինքը չի արգում քո տարածքային ամբողջականություն, անգամ սովետական Հայաստանի սահմաններում, այլ նաև ոտնալա գետնի վրա։ Դուք պետք չի մոռանանք, որ ավելի քան 250 քառակուսի կիլոմետր եւ այսօր մի լավ հրապարակում եղավ հստակ թվերով, թե որ մասը որտեղ գրավել են եւ մտադրություն էլ չունեն։ Իհարկե Նիկոլ Փաշինյանն ասում է ինչների սա պետք է սարը տարվա 8 ամիսը ձուն, բայց այդ սարի գլխից իրենք ուղակի նշանառության տակ են պահում Հայաստանը կամ Հայաստանի, այսինքն հարարատյան մասը Զանգեզուրի Սյունիքի հետ կապված հատվածը եւ դա ցույց է տալիս նաեւ զուգահեռաբար իրենց ռազմական ծախսերի մեծացմամբ եւ մեր ռազմական ծախսերի փոքրացմամբ, որ իրենք գնում են պատերազմ։ Մեկ այդ իրավահաջորդը տեղից բխող, այսինքն անվտանգության հայեցակարգով նաեւ խուսափելու, ինչպես ես ասացի, վերաբերում է այդ ռազմատուգանքներից, որտեղ թող մեկը հանդես գա։ Գիտեք, շատերը այսպես մարդիկ կան, չէ, որ եթե դու հիվանդությունը անտեսում ես, ուրեմն այդ հիվանդությունը չկա։
մինչև են քեզ սպանում է։ Ես մարդ գիտեմ, որ ասում է ես չեմ գնա բժշկի մոտ, գնամ հիվանդություն կգտնեն մեջս, ասում եմ, բայց եթե կգտնեն ուրեմն կա մեջը, չէ, գնա բուժվի, չէ։ Այսինքն մինչև դանակը ոսկորին չի ասում։ Հիմա մենք գիտենք, որ Ադրբեջանը չի հրաժարվել իր հայցերից մեր դեմ եւ կա, բայց պետք չի ժողովրդին ասել, պետք է ժողովրդին ասել խաղաղություն, ինչ խաղաղություն։ Չկա ստորագրված որևէ անգամ նախ օրինակ խաղաղության մասին, կա նախաստորագրված, որը նախ հələ դեռ պիտի ստորագրվի, եւ ստորագրվելուց հետո պիտի հավանություն արժանանա խորհրդարանների կողմից, սահմանադրական դատարանների կողմից եւ այլն։ Այսինքն եթե ենթադրենք այսօր ստորագրեցին, նրա համար որսի Նիկոլը թուղթ ունենա թափարելու, որ ես խաղաղություն են բերել, ինչպես հիմա է ասում, դեռևս էլ չկա։ Բայց դա դեռ չի ժամ որ փաստաթուղթ ուժի մեջ կմտնի, որտեղ հիշեցնեմ ձեզ, որ Ցյուրիխյան արձանագրությունները ստորագրված էին, բայց նրանք այդպես էլ ուժի մեջ չմտան, որտեղ չվավերացվեցին։ Այսինքն այս արտաքին քաղաքական հարցը անվտանգության համակարգում շատ կարևոր է, ոչ թե արտաքին քաղաքական, այսինքն Ադրբեջանը արտաքին գործն է այդ առումով։ Հիմա գանք ուն արտաքին քաղաքականությանը։ Մենք միակ կուսակցությունն ենք եղել, որ տարիներ շարունակ հստակորեն հանդես ենք եկել ԱՄՆ-ի հետ ՆԱՏՕ-ի ոչ անդամ հիմնական դաշնակցի կարգավիճակ ստանալու համար։ Non-NATO member, major ally of the United States։ Դա կարգավիճակ է, որը շնորհվում է Միացյալ Նահանգների կողմից, կոնգրեսի կողմից, որը հնարավորություն է տալիս Հայաստանին ստանալու զենք, զինամթերք, այդ թվում նաև մատակարարվելու վճարովի կամ անվճար եւ այլն եւ տարբեր ռազմական օգնություն։ Մենք դա իրատեսական ենք համարել, որտեվ այո, կոնգրեսում կա ուժեղ, այո, այդպեսի մոտավորապես 20 երկիր, Թայլանդը, Բրազիլիան, Հնդկաստանը եւ այլն, որը հնարավորություն մեզ կտա ցանկացած պահի, օրինակ, մի սենատոր, մի կոնգրեսական մտնի, ասի, գիտեք, այ Հայաստանը վտանգված է, ես առաջարկում եմ, եկեք Հայաստանին 8 միլիարդ կամ 3 միլիարդ դոլարի զենք տանք, բան, որպես վարկ։ Հետո 25 տարում կվճարի։ Եվ գիտեք ինչ ալնում այդ զենքի վարկերը որպես, ասում եմ մի 10 տարի, հետո ջրում են կես, հետո մյուս կեսն են ջրում եւ այլն։ Այդպես է։ Բայց եթե չկա նման կարգավիճակ, դու չես կարող ունենալ։ Այսինքն ամեն անգամ դու պետք է մտցնես առանձին այց, որը պետք է լուրջ քննարկվի, արդյոք տալ թե չկալ, որը շատ բարդ է։ Եվ այդ մեզ համար այսինքն կարևոր է, եւ դա մենք ենք եղել։ Եվ մենք չենք գնացել ոմանք, որ ասում էին ՆԱՏՕ-ի անդամ։ Մենք իրատեսական չենք համարել, հիմա էլ չենք համարում, որովհետեւ այնտեղ կա Թուրքիա։ Հետո ՆԱՏՕ-ի անունը խրտնացնում է մեր հարևաններին, մասնավորապես Իրանին եւ այլն։ Իսկ նման կարգավիճակը, որը անպայմանորեն չի նախատեսում, կարող է լինի, բայց անպայմանորեն չի նախատեսնում ամերիկյան ռազմական առկայություն Հայաստանում, ասենք ռազմաբազաների տեսքով, բաների տեսքով կարող են փորձագետների եւ մասնագետների, բան էլի խնդիր չի, որտեղ մեր խնդիրը այն չի, որ 40-50 հազար հոգի չեն կարող ճարել պրոֆեսիոնալ լավ բանակ սարքելու, իսկ 40-50 հազարանոց շատ լավ բանակը շատ լավ է։ Այսօր Ամերիկան քանի հոգով է կռվում Իրանի հետ, 40-50 հազար մարդ չկա, եթե մարդագլուխ ենք հաշվում, կռվում է զենքը, կռվում է զինատեսակը, կռվում է ավիացիան, կռվում է հրթիռը, կռվում է դրոնը, 5000 դեսանտային են տանում, մեծ թիվ է երևում, այսինքն այսօր այդ մեծ բանակների կարիքը չկա, եթե դու ունես լավ զորք պատրաստված տեխնոլոգիապես նորագույններով եւ այլն, եւ մեր պարտությունը նախորդ 44 օրյա պատերազմի ժամանակ նրանից չէր, որ մենք կռվող չունեինք։ Այդ սուտա Նիկոլի հայերին դասալիկ կոչել այդ այնա, որ կար շատ վատ կառավարում կամ ընդհանրապես չկար կառավարում, կապի միջոցներ չկային, զենք զինատեսակ նորագույն չկային, թե չէ մոռացել են, ես ինքս եմ տեսել, ինքս էլ մասնակից եմ եղել զինկոմիսարիատների դիմացի այդ հերթերը, որ մարդիկ ուզում էին եւ պատրաստ են եւ գնացին կռվելու, բայց երբ որ դու գնում ես եւ քեզ տանում են կանգնացնում են առանց հրամանատարի, առանց զենքի, առանց կոշիկի եւ հագուստի միտեղ եւ սարքում են թիրախ, բնականաբար մարդիկ սկսեցին մտածել եւ հասկանալ, բայց ինչ է կատարում, այսինքն դեռ էշ նահատակ լինելը հայրենասիրություն չի, դու պիտի ապրես ու հաղթես հանուն հայրենիքի եւ ոչ թե զոհվես
հանուն հայրենիքի։ Զոհվելը դա վերջի հնարավորությունն է, բայց դու պետք է ապրես եւ հաղթես։ Հիմա այդ էլ մենք այդ տարբերություն ունենք։ Երբ որ այսօր ոմանք փորձում են ազգային ժողովրդավարական բևեռին զրպարտել, բանեք, պրոռուսական եք, չգիտեմ ես եք, ինչով եք պրոռուսական։ Ասում են սրբազանի կողքը կանգնեցիք, բան կողքը կանգնեինք, բայց մարդը հելել էր 50,000, 100,000 մարդ էր կանգնել, պահանջում էր 3 բան։ Նիկոլ Փաշինյանի հրաժարական, անցումային կառավարություն օրենսդրության եւ սահմանության փոփոխություններով եւ արտահերթ ընտրություններով 3 սկզբունքային կետ, որոնք ըստ էության մեր հիմնարար դրույթներն են մեր ծրագրային։ Ո՞վ է դեմ այս 3 կետերին։ Այս 3 կետերից ո՞րն է պրոռուսականը։ Հարցը առաջանում։ Այսինքն սա է հարցը։ Ասում են այդ շարժման հետևից չգիտեմ Քոչարյանի մյուսի ականջներն են երևում։ Դուք կանգնեիք այդտեղ ձեր ականջները երևար։ Դասալիկի նման փախակ պայքարից հետո էլ ասում եք նրանք էլ եկան տեր կանգնեցին այդ շարժմանը։ Հետևաբար մեր այսպես ասած աջակցությունը եղել է սկզբունքային կետերին, բայց սա ինչի ասեցի, որովհետև դա նաև էս ընտրապայքարին է եւ գիտեմ այդ լղոզած բաները, որ ինչ են անում։ Նույնը Ռուսաստանի նկատմամբ վերաբերմունքը։ Մենք որ խոսում ենք, ասում ենք Ռուսաստանը եւ մենք ենք փողոցներում գոռում Ռուսաստան թշնամի, Ռուսաստան դավաճան, այդ ուժերից որևէ մեկը այսօր շարան, որ իրենց դոշ են ծեծում, այսպես հակառուսական, ես նրանցից ոչ մեկին ոչ մեր կողքն եմ տեսել, ոչ էլ առանձին եմ տեսել Ռուսաստանի դեսպանատան դիմաց ցույց անելու կամ Յումիի ռուսական ռազմադիպլոմատիան ցույց անելուց մեզ էին ամեն ցույցի ժամանակ մոտավորապես 100 հոգու բերման ենթարկում եւ 5-10 հոգու տուգանում 2-3 հոգու էլ քրեական գործառույթում ամեն անգամ միայն մոռացել են որ մենակ մի շաբաթվա ընթացքում 3 մեր ցույցը ապրիլի վերջ մայիս սին անցյալ տարի բանը ջարդեցին եւ 300-ից ավել մարդ բերման ենթարկվեց այդ 3 անգամ Եվ սա էլ ցուցանիշ է, որ իշխանությունը իսկապես տեսնում, ով է իր, այսպես ասած, լուրջ հակառակորդը, այդ ո՞նց է լինում։ Ուրիշները գնում են Գյումրի, Վանաձոր, իրենց լավագույն դահլիճներն են տրամադրում, իսկ մեզ անգամ թույլ չեն տալի սրահ կամ հարսանյաց սրահ վարձելու։ Ուրեմն գիտեն, որ մենք իսկապես սպանենք։ Սա էլ այսինքն վերաբերմունքը նաև Ռուսաստանի նկատմամբ։ Հիմա Ռուսաստանի նկատմամբ որ ոչ թե մենք թշնամություն, մենք ասել ենք։ Առաջինը Ռուսաստանի շահերը չեն համապատասխանում Հայաստանի շահերի հետ։ Այնք եկեղեցի առաջի ասողը եւ հարյուրավոր ելույթներ ունեն, որ Ռուսաստանը չի պաշտպանի Հայաստանին, որտեղ այսօր Թուրքիան եւ Ադրբեջանը շատ ավելի կարեւոր են իր համար աշխարհաքաղաքական, հատկապես Ուկրաինայի պատ եւ առևտրի առումով։ Երեք տվյալներ հրապարակվեցին Ռուսաստանի արտաքին առևտրի վերաբերյալ Թիվ 1 առևտրային գործընկերը Ռուսաստանի է Չինաստանն է, թիվ 2-րդը Թուրքիան։ Թուրքիան եւ տասնյակ միլիարդավոր, այսինքն նպատակն է 100 միլիարդի հասցնել տարեկան շրջանառությունը։ Հիմա Հայաստանը կամ հայերը ինչով են կարևոր որ նա գնա դրանց դեմ բախման։ Ի վերջո պիտի հասկանան որ պաշտպանել Հայաստանին նշանակում է որոշակի խնդիրներ ստեղծել Թուրքիայի հետ եւ Ադրբեջան։ Թուրքիայի մասին ասեցի, Ադրբեջանի պահով։ Ադրբեջանը միակ ելքն է, անգլերեն ասած outlet-ը, նավթը ծախելու ռուսական, նավթն ու գազը։ Բա Նորվեգիայից մինչև Վրաստան սահմանը փակ է։ Այսինքն ցամաքային այլ ինչ ելք կա, որով արտահանում է այդ գազը, որ թվերը նայում ես ծախում է, չէ՞ Ռուսաստանը։ Բայց այդ գազը, որ գալիս հասնում է ռուսական գազը խառնված ադրբեջանականի հետ, Ռումինիա, Բուլղարիա, Իտալիա, որտեղից է գալիս։ Այդ նույն ադրբեջանա-թուրքական ճանապարհով է գալիս, նաև Վրաստանի բնականաբար։ Հետևաբար մենք ասում ենք, որpիսի մենք չհայտնվենք թուրքական
վիլայեթի կարգավիճակում եկեք ամեն ինչ անենք, որ արևմուտքին բերենք, մասնավորապես եւ առաջին Միացյալ Նահանգների։ Մեզ էլի չլսեցին եւ այսօր ժողովրդին Նիկոլը կանգնացրել է, ասում է դե հիմա ինչ եք ուզում, ասում է կամ Ռուսաստան կամ Թուրքիա, Թուրքիան էլ ինքը չգիտես ինչի արևմուտք է ներկայացնում, էս էլ իր պայքարի ձևերից մեկն է, որ ասում է այ Սամվել Կարապետյանը մեզ Ռուսաստան է տանում, իսկ ես խաղաղություն եմ բերում։ Լավ, խաղաղություն ես բերում, մի կողմ, դու չես բերում։ Բա դու ուր ես մեզ տանում։ Արևմուտք ես տանում, բա եթե արևմուտք էր տանում այսքան ժամանակ ինչի մի հատ գործողություն չես արել արևմուտք տանելու, որևէ փաստաթուղթ չես ստորագրել արևմուտքի հետ, որևէ անգամ են ասոցիացման համաձայնագիրը, որը դեռևս Սերժ Սարգսյանի ժամանակվանց էր բանակցում Եվրոմիության հետ, անգամ դա, այսինքն ուժի մեջ չի մտել, չի քիչել գործում, խոստումներ տալով, կերակրելով գնում ես, դու էլ մեզ Թուրքիա ես տանում։ Այսինքն հիմա ժողովուրդը կանգնել է Թուրքիա թե Ռուսաստան ընտրության առաջ։ Մենք ժողովուրդը եթե մեզ լսեր, մեզ աջակցեր, այսօր կկանգներ Ամերիկա թե Ռուսաստան ընտրության առաջ։ Այսօր ցավոք սրտի դա գետնի վրա չկա։ Այսօր կա Ռուսաստան թե Թուրքիա ընտրության առաջ։ Սա էլ այն հարցի պատասխանը, ինչի եմ ես ասել Սամվել Կարապետյանը նախընտրելի է։ Այո, նախ երկության դեպքում։ Ժողովրդի ընկալմամբ նախադրելի կարող է։ Այո, ժողովրդի ընկալմամբ եւ հիմնված հենց իշխանական հարցումների վրա։ Իհարկե, ինչա տեղի ունենում։ Միշտ այդ քո խոսքից այդ մասերը կտրում են, միշտ փոխում են շատ բառեր, օրինակ երբ որ սրբազան շարժման մասնակցում ենք, միշտ մենք աջակցում ենք այս կետերը։ Իրանք աջակցել բառը չեն օգտագործում, ասում են միանալ բառը։ Դուք միացաք, ասում ենք չէ կներեք, մենք որևէ մեկի չենք միացել, մենք աջակցել ենք։ Թվում է, որ մի բարի բանա, դες մե ինչ տարբերություն, չէ, շատ մեծ տարբերություն կա այս բառախաղի եւ քանի որ ժողովրդի մեծ մասը ցավոք չի գնում ու ես միշտ եմ խորհրդան գնացեք կարդացեք սկզբնաղբյուրը մենք այն քաղաքական ուժն ենք եղել որ միշտ գրավոր հայտարարությամբ հանդես ենք եկել եւ ասել ենք որ ազգային ժողովրդավարական բևեռի հայտարարություններն են արտահայտում բևեռի տեսակետը անգամ խորհրդի անդամների տեսակետները դրանք անձնական տեսակետներ են մենք քննարկում ենք տարբեր մոտեցումներ դուք պատկերացրեք որ մենք հաճախ ծայրահեղ իրարամերժ տեսակետներ ենք ունենում եւ քննարկում ենք մասնավորապես այս ընտրություններին մասնակցելու հարցը մենք 2 ամսից ավել գրեթե ամեն օրվա ռեժիմով քննարկել ենք վերջը տարբեր գործոններ հաշվեցինք որ ավելի լավ է մասնակցել որովհետև 2 առումով էլ մենք ունենք դրական կողմեր որ բան էլ կարող ենք շահել եւ կորցնելու էլ ունենք 2 առումով էլ դրա համար ավելի շատ նաեւ ընդառաջելով մեր շատ կողմնակիցների եւ հավատավոր կողմնակիցների խնդրանքին անգամ պահանջին մարդիկ ասում են չէ դուք մեզ ուրեմն լքում եք դուք մարտի դաշտը լքում եք ամենակարևոր Դու չէր կարող կամ դու կարողա պայմանավորվածություն ունեք ուրիշ ուժերի հետ չեք ուզում մասնակցեք, որ այս քվեները գնան ուրիշ ուժերի եւ սենց նման խնդիրներ կան, որ մենք պատրաստ ենք։ Ուրեմն ես արդեն նշեցի, այսինքն մի շարք էական տարբերություններ, որոնք շատ կարևոր եւ սկսեմ, որ նաեւ բան անեն, հստակ մյուս կուսակցություններն էլ հանդես կա, որտեղ կուսակցություն կա, որը նոր է ստեղծվել, դեռ ոչինչ չի արել, ասում է ես ամենալավն եմ, որտեղ ես ոչինչ չեմ արել առ այսօր։ Ինձ ընտրեք ես լավ կլինեմ։ Մոտ հարց առաջանում, ինչու պիտի դու լավ լինես։ Նիկոլն էր ասում, ես եկա շատ լավը կլինեմ, խոստումներ, առավել եւս ես քո անցյալը չեմ տեսնում, շատ կարեւոր է անցյալը։ Եվ մարդու եւ քաղաքական ուժի անցյալը։ Եթե մենք որպես Բևեր, դրանց առաջ սասնածռեր, դրանից առաջ ամեն մեկս մեր կյանքով ցույց ենք տվել մեր հավատարմությունը մեր գաղափարին, ինչա կարծում եք մեզ պաշտոններ, մեզ փողեր չեն առաջարկել, իհարկե առաջարկել են։ Իհարկե, բա մենք դիմացել ենք, չէ՞, այդ գայթակղության, այդ ճնշումներին, մեր ընկերների դեռ մի մասը բանտերում է։ Մենք ինչքան անձամբ իմ ընտանիքը ինչքան նյութական կորուստներ ա կրել, չեմ ուզում անդրադառնալ։ Խոսքը տասնյակ հազարավոր դոլարների մասին չի, շատ ավելի մեծ գումարների մասին է։ Եվ այսօր էլ տուժում ենք, բայց չենք նահանջում։ Մարդը ոչինչ չեն արել, գալիս են։ Համար ես մեր կոչը եղել է հետեւյալը քվեարկողն են։ Առաջինը տեսեք մարդիկ ինչ են արել, կոնկրետ թող նշեն ինչ են արել։ Մենք տարբեր ասպարեզներում ունենք արած որպես եւ կուսակցություն եւ անհատներ։ Ինչ են անում։
Եվ թող մի 5 անուն նշեն, ովքեր են այդ անողները, այսինքն ովքեր կան, եւ շատ կարեւոր է։ Հասկանում եք, եթե մեր շարքերում կան մարդիկ, ովքեր հնարավորություններ ունեցել են, լինի բանակի կազմում, լինի դիվանագիտության մեջ, լինի բիզնեսի մեջ, ոնց ասած գլուխները կախ աշխատել եւ բացի մասնակից դառնալ այդ թալանին եւ ցույց տվել, որ չեն դարձել, ուրեմն կարելի է վստահել, գոնե այդքանով էլ, որ գոնե անցյալում չեն եղել, ունենալով հնարավորություն։ Սովետական մի ֆիլմ կար, կարծեմ Ռաման Սավլուբչև, չեմ հիշում ինչ էր, բայց այստեղ մի տող կար, որ մի չինովնիկ ասում է, «Я взятки не берусь», այն մյուսն ասում է, «Вам и не дают», այսինքն ես կաշառ չեմ վերցնում, նայեն մեկն ասում է, «Ես քեզ չեն էլ տալու»։ Հիմա մարդ կա կյանքում իրան բան կաշառք տալու պաշտոն չի ունեցել, ասում է ես ազնիվ եմ եղել, եղբայր քո ազնվությունը ով է փորձարկել որ իմանա, դու խնդրել ես քեզ ոչ մեկ կծած կորիզ չէր տա, երբ որ դու կլներ պաշտոնի, ոնց որ ես Իրանի բաժնի ղեկավար էի եւ իմ մի ստորագրությամբ կարող էի տասնյակ հազարավոր 90-ականներին տասնյակ հազարավոր դոլարներ ստանել, որտեղ հիմնական բիզնեսը Իրանի հետ էր, ու ես չեմ գնացել դրան հանուն իմ հայրենիքի ես կարող եմ ասել, բայց դու չես կարող ասել, նույնը կարող ասի պարոն Սեֆիլյանը, պարոն Չուկասյանը, պարոն Գուրեխյանը, պարոն Պետրոսյանը, մեր բոլոր ընկերները դա կարող են ասել, հասկանում եք, ասենք եթե մեր ընկերներից Վահե Գասպարյանը լինելով լավ վիրաբույժ, կարար չէ մնար ինչպես բժիշկների մեծ մասը գլուխը կախ, իր վիրահատություններն աներ, իր փողն աշխատեց, բայց տեսա որ հայրենիքա կործանվում եւ այդ ես Կարո Եղնուկյանին մոռացա, Կարո Եղնուկյանը, որը առ այսօր այո բոլորը նկատի ունեն բոլորը Այո, բոլորը։ Այո, եւ մարդ այսօր նույն Կարո Եղնուկյանը չէր կարողանում, այսինքն նույն գալ Միացյալ Նահանգներ, տեր կանգներ իր բիզնեսներին եւ հսկայական գումարներ կրտում եւ ամենակարու իր առողջության հարցերով զբաղվել։ Մարդը տարին 2-3 վիրահատություն է տանում եւ անօրինական էլ այդքան ժամանակ պայծին։ Ասածս որն է։ Հիմա նույնը մենք տեսել ենք, չէ՞ մեր այդ ընկերներին եւ մեր շարքերի մեջ։ Ես միայն հիմա նշեցի խորհրդի անդամներին, նախկին անդամների, այսպես, բայց բա մեր շարքերում տեսեք Բա մեր շարք գիտեք քանիսն են հալածվել 300,000, 500,000 դրամ տուգանվել են, այո մենք օգնում ենք ինչքանով կարող ենք։ Այն դեպքում որ մեծամասնությունը շատ սուղ ջոսների տիրապետող մարդիկ են հիմնականում։ Այո, դրա համար էլ հասցնում Այո, մենք դրա համար էլ օգտում ենք մարդիկ, նրանք ովքեր կարողություն մենք մի դեպք ունեցանք, որ մեր համախոհներից անունը չկա, մի տիկին ասես չէ, իմ տղաները լավ փող են աշխատում, իրանք եւ փաստաբան կվարձեն եւ այնտեղ տուգանքներ կա։ Իսկ տուգանքները կրկնում եմ 300,000, 500,000 եւ այլն։ Հիմա Վարուժան Ավետիսյանի տղան Դավիթ Ավետիսյանը դատարանը որոշում կայացրեց, որ նա քրեական պատասխանատվության չի կարող ենթարկվել եւ այլն, բանը։ Հա, բայց մենք եւ շատ ուրախ ենք եւ պայքարել ենք դրա համար։ Բայց կներեք, մենք 525,000 դրամ տուգանք ենք մուծել։ Ինչի համար, որ մարդը ասել էր բանը պատասխան ես տալու Նիկոլին ասել պատասխան ես տալու պատասխանատու դիլնի իշխանությունը այսինքն այդտեղ ինչա կամ օրինակի համար նույն հիմա շրջանառության մեջ են դնում ապրիլ 24-ի դեպքերը երբ որ մեր համախոհները Նիկոլ Դավաճան Նիկոլ Թուրք ասեցին Դրա համար էլի այնտեղ 3 հոգու վրա գործ հարուցել դեռ շարունակվում է տուգանքներ այնտեղ 300 բանը ախմեր նախ Նիկոլն ասել է ես չեմ նեղանում որ ինձ թուրք եք ասում հետեւաբար դա վիրավունք չի կարող դիտարկվել իսկ Դավաճանն էլ դա քաղաքական մոտեցում է մարդիկ հիմնավորել են ինչա Դավաճան ասած հետեւյալն է որ մենք նաև ուզում ենք ցույց տանք այս ընտրապայքարի մեջ ոչ միայն մեր արածը որ մենք չենք կոտրվում Այո, մեր դեմ, որտեվ այո շատ դժվար է, մենք օլիգարխիկ կուսակցություն չենք։ Ես ուզում եմ առիթից օգտվել եւ շնորհակալություն հայտնել մեր բոլոր համախոհներին, մասնավորապես ես հատկապես Լոս Անջելեսի մեր համախոհներին, որ միշտ մեր դրամահավաքների հանգանակությունների համար կամ ավելի ճիշտ ներդրումի համար պայքարում են։ Իդեպ շատակեցիք առիթա, հիմա հիշեցնենք, որ մեր YouTube Facebook-յան ալիքներով հաճախակի տեղադրվում է դրամահավաքի այդ հղումը, որպեսզի մեր աջակիցները, մեր հայրենակիցները օգնեն, սիրելի հայրենակիցներ, գիտեք պայքարի մեջ ինչ անհասար պայքար է հիմա ընթանում, բոլոր մնացած ուժերը
անսահմանափակ հնարավորություններ ունեն ֆինանսների միջոցների են տիրապետում, որտեղ մենք անհավասար ենք նրանց հետ։ Հետևաբար ձեր աջակցությունը հիմա շատ կարևոր է, որպեսզի գոնե մենք թիրախային հարվածներով կարողանանք ինչ-որ բալանսի բերենք այս անհավասար վիճակը։ Խնդրում ենք անտարբեր մի մնացեք, մշտապես հետևեք մեր հողումների եւ աջակցեք։ Խնդրեմ, պարոն Բակյան։ Այո, ես ուզում եմ ասել, սա պարզապես հանգանակություն չի, սա ներդրում է պայքարի մեջ։ Մարդիկ տարբեր ձևով ներդրում են կատարում։ Մեկը փողոցում կանգնելով, մյուսը, չգիտեմ, ինչ որ աշխատություն գրելով, երրորդը իր ֆինանսական աջակցությամբ, եւ այս պայքարի ներդրումը եւ այս համախառն արդյունքն է, որ արդյունք է տալու։ Հեշտ չի այդ պայքարը, նաեւ ես հասկանում եմ, մենք խոսեցինք, որ հայաստանյան մեր համախոհները բան չեն, մեծահարուստներ չեն եւ որ այդ տուգանքը ծանր է ասնում։ Մենք նաեւ գիտենք, որ նաեւ արտասահմանյան մեր համախոհները դրանք աշխատավոր, միջին սերնդի, միջինից բարձր եւ այլն հիմնական մասը մեզ մոտ չկա որևէ մեկը, որը միլիարդատեր լինի կամ որ ձեռի մի շարժումով, ասենք $2 միլիոն ստորագրի տար, սկի չզգայել իրա վրա ոնց է կատարվում։ Այսօր կուսակցություններ կան, որ շաբաթ այնքան են ծախսում, ինչքան մենք տարվա մեջ չենք կարողանում ծախսել եւ այլն։ Եվ տեսեք, այս տարի այս ընտրություններին նաեւ ամեն ինչ շատ ավելի ծանր է։ Ես առաջինն էի, որ տվեցի այն եզրակացությունը, որ սա միլիարդատերերի պայքար է։ Դուք մի մոռացեք, 4 միլիարդատեր է պայքարում այս ընտրություններին։ Մեկը Նիկոլ Փաշինյանն է, որը ոչ միայն իր քաղաքացիական իրավունքը հսկայական միջոցներ է տիրապետում, որովհետև դիմում է բիզնեսմեններին, ասա մենք ակնկալում ենք, հետաքրքիր է, չէ՞, իշխող իշխանությունը, որին երթարկվում է հարկայինը, մաքսայինը, բան, դիմում է ձեզ եւ ակնկալում ասում է ձեզանից այսքան միլիոն դրամ նվիրատվություն։ Էլ չեմ ասում, որ Նիկոլ Փաշինյանը օգտագործում է պետական միջոցները սեփական գովքա անելու համար։ Այդ խոստումները, բաները, սկսած բանակի ժամկետի կրճատումից վերջացրած, որ անվտանգության լուրջ խնդիրներ է առաջացնում, վերջացած իբր անվճար բժշկությունը 65 տարեկանից վերը, որը սուտ է։ Այ հենա, իմ մայրը 65-ից վերը միացյալ նահանգներում լոբինգ անելով։ Հա, ուրեմն միլիարդատեր Նիկոլ Փաշինյան, ին ասում է Սամվել Կարապետյանը օլիգարխ է, իհարկե օլիգարխ է, միլիարդատեր է եւ բան չէ, հələ օլիգարխը մի քիչ հարաբերական է, որտեվ ինքը գոնե քաղաքական իշխանություն չունի։ Ինքը Ռուսաստանում ռուսաստանցի հարուստ է։ Ռուսաստանցի օլիգարխ էլ չի, որովհետեւ օլիգարխը նշվում է իշխանության մեջ բաժին ունենալու, հաստատ ինքը Ռուսաստանում դա չունի, թեև այդ ձև ասում են Ռուսաստան։ Բայց Նիկոլ Փաշինյանը օլիգարխ է, որտեվ տիրապետում է հսկայական ֆինանսական միջոցների եւ իշխանության։ Բայց միլիարդատեր Փաշինյան, միլիարդատեր Սամվել Կարապետյան, միլիարդատեր Ռոբերտ Քոչարյան, միլիարդատեր Գագիկ Ծառուկյան, 4 միլիարդատեր կա, որոնց համար 10, 15, 20, 25 միլիոն դոլարը այս ընտրապայքարի մեջ դնել ոչինչ է։ Ու մենք, այսինքն հիմա դրամահավաք ենք անում, որ փող հավաքենք օրինակի համար, նույն այդ $20,000, մոտ 20,000-ը, որը ընտրագրավ պիտի վճարվի ընտրություններին մասնակցելու համար, այսինքն այդ նախ հետի վճարենք, հետո մյուս ծախսերը, որի վրա սահմանափակում կա ժամկետային, հասկանում եք, եւ այս ամբողջը, եւ այսօր այդ նույն տարածքները այն պատճառով, որ միլիարդատերեր են մասնակցում, եթե ասենք մարզերում $500 պատրաստ են վարձու տալու, հիմա դառել է $1,000 եւ ավելը։ Իրենց համար դա նշանակություն չունի, մեզ համար նշանակություն ունի եւ ամբողջ բանը։ Տեսեք, ես էլ ասեմ, այդ ասենք ձեր արծ, ես գներ ասեմ, որ իմանաք, 45,000 դրամ 1 րոպենա հանրային հեռուստատեսությունում։ Այսինքն, որպեսզի ես 10 րոպեանոց ելույթ ունենամ, ասենք 450,000 դրամ պիտի մուծեմ, որը 450,000 ինչ անում, $1,200 փող է։ Հա, այսինքն, որը մեր համար փող է։ Ուրիշ հեռուստատեսությունները, մասնավորները սկսում են շատերը 100,000 դրամից րոպեն։ Ուրեմն պատկերացրեք ինչա կատարում։ Ուրեմն մենք պետք է կարողանանք այս նեղ պայքարի մեջ, այսինքն
ունենալով սուղ միջոցներ, իսկ այդ միջոցները հնարավորություն է քո ասելիքը տեղ հասցնելու համար, բանը կպայքարի մեջ մտնենք։ Հիմա ոմանք ելի փորձում են ներկայացնել, տեսեք, մենք էլ շատ փող չունենք, բայց մենք հեսա ցույց կտանք, թե ինչ կարող ենք անել։ Նախ հեսա ցույց տվեք կտեսնենք, երկրորդը մեր ու ձեր միջև շատ տարբերություն կա։ Մեր արժև դռներ են փակվում, ձեր արժև դռներ են բացվում հատուկ։ Եվ էլի կասկած առաջանում, Ժորժ ջան, ուշադիր նայեք, տեսեք, ինչու են ստեղծվում նոր հյուրախաղերին մասնակցող կուսակցություններ, ինչու են նրանք որդեգրում այն դաշտը, որը Նիկոլ Փաշինյանը չի հավաքելու քվեները, մասնավորապես արևմտամետ եւ ազգայնական դաշտը, բայց այդ ամբողջը հավաքում են, որ ի վերջո այդ ամբողջը պիտի տրվի Նիկոլ Փաշինյանին նրանց կողմից։ Այո։ Պարոն Պապյան, ես ուզում եմ հերթական հարցը ձևակերպեմ, բայց զրույց ունեի վերջերս ընկերներից մեկի հետ զրույցում էի, դե ավելի շատ բանավեճի էր նման, ոչ թե զրույցի, ընտրության հետ կապած եւ նրանց բողոքը դժգոհությունը մեր հետ համընկնող հայացքների հետ պայմանավորված նրանում ակայանում, որ ասում եմ մենք պետք է հարևանների հետ սովորենք արդեն հաշտ ու համերաշխ ապրել, մեզ պետք չի պատերազմ։ Հիմա ես այս 2 օրը անընդհատ մտածում եմ, դուք արդեն նշեցիք այդ 150 միլիարդ դոլարի հայցը, որ արդեն ուժի մեջ է, չէ՞, արդեն միջազգային դատարանում։ Այո, արդեն 2-3 տարի է դատարանում է, կոչվում է Permanent Court of Arbitration, 2 հայց կա մեր դեմ։ Հիմա ըստեղից շատ պարզ կարելի է վերլուծություններ անել, էլի, ասենք այդ 150 միլիարդ դոլարը, եւ մենք ընդունում ենք, այսինքն եւ հետեւաբար եթե մենք վերընտրենք Փաշինյանին, հետեւաբար մենք համաձայն ենք նրա վարած քաղաքականության հետ, հետեւաբար վաղը մյուս օր մեզ այս դատի առաջ են կանգնացնելու 150 միլիարդ դոլար վճարելու, հետեւաբար մենք 150 միլիարդը չենք կարող վճարել, որտեղ մենք 15 միլիարդ պարկ ունենք, չենք կարող դրա տակից դուրս գանք, եւ ամենամեծ պատերազմի վտանգը հենց այստեղ առաջանում, երբ որ բանը թշնամի պետությունը, որին դու ի վիճակի չես վճարել 150 միլիարդ դոլարը, կազուզվելի է հանդիսանում քո վրա հարձակվելու, քո տարածքները խլելու, քո ունեցվածքին տիրանալու եւ հետեւաբար այն 300,000 ադրբեջանցիների վերադարձը, այսպես ասած, այսպես կոչված արևմտյան Ադրբեջան իրականություն է դառնում առանց պատերազմի, առանց կռվի եւ ամենահավորը ստացվում է, որ մի որոշ ժամանակ մի սերունդ, 2 սերունդ հետո, եթե ձեր զավակները այսօր պատերազմ չգնան էլ, վաղը մյուս օր պատերազմ գնալու ոչ թե Հայաստանի համար, այլ արդեն Ադրբեջանի կամ Թուրքիայի կազմում, ինչպես դա եղավ, ասենք, երկրորդ համաշխարհային ժամանակ, երբ որ մենք պետականությունը կորցրել ենք եւ ֆաշիստական Գերմանիայի դեմ պատերազմենք սովետական միության կազմում եւ 1,5 միլիոն երևի բնակչություն չէր այդ ժամանակ Հայաստանի սովետական հանրապետությունը 600,000 տղամարդ գնացին այդ պատերազմին, որից 300,000-ը չվերադարձան։ Այս է լինելու պատկերը, եթե դուք վախենում եք պատերազմից, ժողովուրդ ջան, իմացեք, թե ինչ է սպասվում հետագայում եւ այդ Վիսոնյան Հայաստանը, Առաջին հանրապետության իրավահաջորդությունը ոչ թե դա ինչ-որ կապրիզ է կամ ինչ-որ երազանքացանկություն է, դա տրամաբանված, մշակված ծրագիր է, որը իրավական հիմք ունի մեզ այս փորձանքների մեջից դուրս բերելու։ Մեսակ բան ստացվեց իմ մենախոսությունը։ Այո, ես հիմա ամփոփեմ եւ անդրադառնամ տարբեր մտքերի, տեսեք, ուրեմն իշխանությունը մի փաստաթուղթ է ստորագրել թրիպի վերաբերյալ, որը անուն էլ չունի, ոչ agreement-ա, ոչ declaration-ա, պարզապես գրածա framework։ Եվ առաջիկ հետով էլ գրածա, որ այս փաստաթուղթը որևէ պարտավորություն չի ստեղծում որևէ կողմի համար։ Էդ էլ է գրած։ Եվ ընդամենը միջանցքի մասին է, այսինքն Ադրբեջանին անխափան անցում է տալիս Հայաստանում։ Բայց այս փաստաթուղթը իշխանությունը ուզում է ցույց տա,
որ սա տեսեք լուրջ փաստաթուղթ է, որ ամերիկան մեզ սրանով կպաշտպանի, այսինքն հավատում է այդ ոչ իրավական ուժի մեջ գտնվող, այսինքն փաստաթղթի վրա։ Դե լավ, բա այդ դեպքում Ամերիկայի մեծ կնիքով ամբողջ աշխարհի կողմից ճանաչած այդ փաստաթուղթը ինչի չեք ընդունում, որը շատ ավելի Ամերիկայի վրա պարտավորություններ ա դնում, եթե դուք հույս դնեք Ամերիկայի վրա, ուրեմն դա արծարծեք, այդտեղից էլ արծարծեք Ամերիկայի մանդատի հարցը, որ տրվել էր Ամերիկային, որը ինքը մերժեց, բայց այդ պարտավորություններն ունի, եւ ասեք ախպեր, չես կարողանում, բանակցություններն ինչ է, բանակցությունը սակարկել է։ Դու սկսում ես մեծից, որ Ամերիկա արի այս 156 չէ 120 քանի եթե հանենք այս արևելյան հատվածը, այսքան 1400 կիլոմետրը դե լավ այսօր չես կարողանում 10 մեզ մերը։ Ուրեմն արի Ես զենքը տուր դրա դիմաց, արի մի հատ ռազմաբազա դիր արզնի օթանական, այս արա եւ այլն, գոնե այս եղածը պահենք, այն ինչ որ ասում են շատերը, հələ եղածը պահեք։ Ոնց եք ուզում եղածը պահել, խաղաղություն ենք ուզում հարևանների հետ։ Բա որ հարևանը չի ուզում։ Դուք իրեն հարց տվեք նման մարդկանց, ասեք, այ հարևանը, կողքիդ հարևանը չի ուզում։ Մտելա քո հողը, ամեն օր, երբ որ դուրս ես գալի տենում ես ավտոյի անիվները, դողերը ծակելա, երեխա դուրս ա գալի վրեն սառը ջուր ա լցնում, կնոջդ հայոյում ա, գլխիդ էլ մի հատ խփում ա ամեն անգամ եւ այլն։ Դե ինքը այդ ձևը հարևանդ ու ամեն անգամ ասում ալը սպասի, քեզ ընտանիքիդ մորթելու եմ, տունն էլ վտարելու եմ։ Հիմա ես յանքու ինչ խորհուրդ կտամ։ Դե լավ, լսեք Heydar Aliyevi պաշտոնական, կրկնում եմ, պաշտոնական ճառերը։ Դե լավ, դուք ալարում եք լսեք։ Հա, դուք ալարում եք լսեք Արա Պապյանի միջազգային հարաբերություններ եւ միջազգային իրավունքի հաղորդաշարին վերջի հաղորդումները, որտեղ ես հատ վերլուծել եմ տարբեր փաստաթղթեր, ստորագրված իսլամական երկրների կողմից, թուրքական պետությունների կողմից եւ այլն, այնտեղ կա Գաբալայի դեկլարացիա Շուշի, որտեղ հստակ գրված է Այսինքն եւ Ալիևի ելույթը կա եւ գրված ու ստորագրված է 57 երկրի կողմից իսլամական եւ այլն թուրքական, որ այդ սա գրված է Հայաստանի պատասխանատվության հարցը, Հայաստանի մեղադրանքը ցեղասպանության կատարելու մեջ, ասում եմ խաղաղություն։ Մարտի 31-ին ադրբեջանցիները պաշտոնապես մակում փաստաթուղթ տարածեցին Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանի անունից, որը կոչ էր անում, մեղադրանքը վաղուց են արել, բայց արդեն կոչ էր անում մյուս երկրներին, մարտի 31-ը ճանաչել, որպես հայերի կողմից ադրբեջանցիների նկատմամբ իրականացված ցեղասպանություն։ Սա արդեն միջազգային ասպարեզ են դուրս եկել, որի մասին մենք ձեզ զգուշացնում ենք։ Գիտեք, մարդիկ սեփական տգիտությունը հիմք են սարքում վերլուծություններ անելու համար, եւ քաղաքականությունը եւ քաղաքակի ցավոք սրտի շատ վատ է այդ առումով, որովհետեւ ոչ ոք, որ օրինակ բժիշկ չի փորձի վիրահատություն անել, որտեղ հասկանում է, որ մասնագիտական կարողություններ ա պետք։ Ոչ ոք որ ավտո քշել չգիտի, երբեք ավտո չի նստել, չի մտածի ավտո վարելու, ոչ ոք իրեն նավապետ չի համարել, ով ծով չի տեսել։ Մենք լիքը մեր շրջապատում մարդիկ ունենք, որ ծով չեն տեսել, բայց իրանց քաղաքական նավապետ են արդեն համարում։ Ես ավելի քան 40 տարի ամեն օրը 10-ից 12 ժամ զբաղվում եմ քաղաքականությամբ, ինֆորմացիա եմ կարդում, գրքեր եմ կարդում, հանդիպում եմ խելոք կարևոր մարդկանց հետ, մասնակցել եմ տարբեր քննարկություններ եւ այլն, ու փորձում եմ այդ ամբողջի հիման վրա հասկանալ։ Մարդիկ չեն լսում անգամ Ալիևն ինչ ասում, ասում խաղաղություն ենք ուզում։ Այս շատ բան ես ուզում։ Ես էլ եմ ուզում։ Հոզելով չի։ Հիմա մարդը գիտեք ինչ ան նման այդ տեսակետը որ ասում են, որ քո խաղաղություն ուզելը, այդ դու դուրս արի փողոց, նոր Լոս Անջելեսում, եւ ասա ես 4 հատ Բենտլի եմ ուզում։ Քեզ գժի տեղ կդնեն, չէ՞, կասեն, բայց դրա համար դու հիմքեր չունես։ Բայց ինչ ես խաղաղություն ուզում, կարծում ես այդ բանավոր ասելով խաղաղություն։ Այն դեպքում, եթե Բենտլիի պարագայում ոչ ոք չի ասել, որ քեզ չի տա, իսկ խաղաղության պարագայում ասել են, որ չեն տա։ Այստեղ ինձ մոտ կա
բանը հենց այդ այսպես կոչված է 17 կետերը խաղաղության վերաբերյալ նախաստորագրած ինքը կյանքում նայել է այդ կետերը թե որ հələ դեռ ուժի մեջ չի մեզանից ինչերա պահանջվում ինքը տեղյակ է որ այս 17 կետերից բացի ուրիշ ինչ հարցեր է դրած մեր առջև եւ այլն այս ամբողջը սա է ամբողջ ցավալին եւ գիտեք վատը որն է որ հայաստանյան ընտրություններին մասնակիցների ճնշող մեծամասնությունը չգիտի իրականությունը որտեվ Նիկոլն ասում է ես բերել եմ խաղաղություն ինքը քեզ հակադրում է ասում է ես խաղաղության կուսակցություն եմ մյուսները պատերազմի հատկապես բևեռի շում եք չէ ինչ էին ասում սաստա ծռերը գան իշխանության կռիվ կլինի բևեռը գա իշխանության կռիվ կլինի ոչ սաստա ծռերը ոչ բևեռը չեն եկել իշխանության բայց այրունահեղ պատերազմները եղել են ձեր օրոք եւ այս վաղճանով ես մի բան հաստատապես կարող եմ ասել Բևերը լիներ իշխանության, սասնա ծռեր լիներ իշխանության, այսպես ասենք 80% հավանականությամբ մենք պատերազմը կկանխեինք, 100% հավանականությամբ պատերազմը ես ելք չեր ունենա։ Այո, գուցե մենք ինչ որ կորուստներ կունենայինք, բայց ոչ զոհերի թիվը այսպես կլներ, ոչ էլ մեր կորուստների թիվը տարածքային այսպես կլներ, որտեղ ակնհայտ է, որ Եվ դրա համար էլ բան արեցին, չեն բացում այդ անգամ իրենց կողմից ստեղծված հանձնաժողովի եզրափակիչ փաստաթուղթը պատերազմի հետաքննության, որտեղ ակնհայտ է, որ տեղի ունեցել դավաճանություն, տեղի ունեցել հատուկ ուղղորդված քաղաքականություն, ժողովրդին բերել այն վիճակի, որ ժողովուրդը ասի էլի այդ պատերազմն եք ուզում, հիմա մի օրինակ էլ ասեմ, որ պարզես քաղաքականության ստորությունը, էլի ինչա կատարվում Պուտինը հետո էլ Օվերչուկը ստեցան սպառնացին Հայաստանին, որ իրենք եթե Նիկոլ Փաշինյանը ընտրվի կփակեն գազը։ Դա ասվել է, որ դուք հաստատ 177-ով չեք ստանալու եք $600 բանով։ Մենք իհարկե 177-ով չենք ստանում, մենք 350-ով, բայց կկրկնապատկենք առնվազն։ Ինչա Նիկոլ Փաշինյանը չգիտեր, որ այդ բանը արվելու է, ես դեմ չեմ, ես կողմ եմ, մենք ենք հանդես եկել արևմուտք գնալու, բայց դա անելու համար դու նախ պիտի վերականգներ Թուրքմենստան, Իրան, Հայաստան գազամատակարարում, որ այդ քո դեմ չունենան։ Հիմա ինչու՞ չի արել Նիկոլ Փաշինյանը, որին նման առաջարկներ արվել է, բարձ ասեմ ձեզ Որովհետև հաջորդ աղբյուրը Ռուսաստանից հետո Ադրբեջանն է, բայց ժողովուրդը դեմ ալնելու Ադրբեջանից գազ առնելուն, բայց ինքը չի ստեղծում առընտանք, որ հենց ժողովուրդը մի ձմեռ սարեց, հաջորդ ձմեռը արդեն համաձայնելու Ադրբեջանից գազը առնելու եւ այդ իսկ դրա դիմաց Ադրբեջանը պահանջներ է ունենալու այ Նիկոլի քաղաքականության ստորությունը նրա մեջ է որ նա դիտավորյալ չի ստեղծում այլընտանքներ եւ ժողովրդին կանգնեցնում է վատի եւ ավելի վատի ընտրության առաջ ասում է այսօր պրոռուսական ուժերն են չգիտեմ սրանք են ուզում են Հայաստանը սարքեն գուբերնիա ռուսական նոր էս իմացել Բա 7 տարի է իշխանության ես, բա մենք էլ էդ ենք ասում, բա այդ եթե դու գտնում ես, որ անընդհատ ասում ես նախկինները թալանչի են, հանցագործ են, բա ինչի հանցագործները բանտում չեն։ Մի հատ դներ բանտը հանցագործներին, մի հատ ունես զրկեր, այսօր այդ վտանգը կլներ, այսօր այդ վտանգը չեր լինի, չէ։ Հիմա ինչի այդ վտանգը կա, որտեղ ինքը ռուսական դաշտում խաղացող է։ Ինքը ինչ է անում Եվ ինքը ռուսների մարդն է, ռուսներն են բերել։ Ինքը ինչա թող է ռուսական ֆակտորը այդձև գործուն եւ ազդեցիկ եւ ջախջախել է արևմտյան թևը, այդ թվում մեր դեմ հսկայական պատժամ։ Որպեսզի այսօր ժողովրդին կանգնեցնի Թուրքիա եւ Ռուսաստանի ընտրության առջև, լավ իմանալով որ այդ ընտրության դեպքում Ռուսաստանին ընտրելու, ոչ թե Թուրքիային։ Այսա Խոսալով արևմուտքի մասին գետնի վրա ստեղծում է վատի ու ավելի վատի միջև ընտրության հարց ինչպես ես գազի օրինակով բերեցի ինքը ուզում է որ Հայաստանին լրիվ կախվածության մեջ դնի ադրբեջանական գազից դրա համար ունենալով շանս աշխարհի Գազի ամենաշատ պաշար ունեցող երկրներից մեկը հարևանն է, այլ չեմ ասում Թուրքմենստանը։ Այդ ոնց եղավ, մենք փող չունենալով 90-ական թվականին ես եմ մասնակցել այդ երրակողմներին Աշխաբադ գնացել, Տեհրան գնացել, կարողացանք փող չունեինք վճարելու գազի դիմաց։ Փող չունեինք, ոսկին էինք համարում հավաքում մարդկանց զարդերից որ տանեինք վճարեինք Թուրքմենստանին 106 միլիոն պարտ կունեինք ուտակված, չգիտեինք ոնց պարտ կփակենք, բայց գազը բերում էինք, չէ։ Մոռացել եք որ տարիներ շարունակ ընդհանրապես գազ չէր մտնում բանից
Վրաստանից Հայաստան։ Դրա համար էլ կառուցվեց նաև այդ գազամուղը լրացի 750 մմ։ Ռուսաստան չթողեց 1500 մմ։ Բա կառուցեիք 8 միլիարդ դոլար պարտքես վերցրել այդ մեր վզին դրել։ Բա դրանից մի 300 միլիոնը դներ, երկրորդ 750 միլիոնանոցը կառուցել, տեսնեմ բանը։ Ով է լինելու։ Կանադական կանդու ռեակտորների մասին էլի Իրան փաստաթղթեր ներկայացվել, էլի խոսացել եմ 100 անգամ, երկաթուղու մասին։ Այս ժողովուրդը հարց չի տալիս, ապեր 7 տարի իշխանությունից բան չես արել, եկել ես այսօր, ասում ես, այ եթե պատերազմ չեք ուզում, եկեք ընտրեք ինձ, որ խաղաղություն լինի։ Բայց խաղաղությունը մենակ խաղաղությունով է, եթե անգամ լինի, որը այդ ձև չի, որովհետև Ալիևից է կախված։ Ալիևը այսօր հասկանալի ազմանիկը, բայց հարցը հետևյալն է։ Ենթադրենք Հայաստանը քրքաշ սրանից վատ վիճակով ադրբեջանցիներով շռյոլա գնում։ Բայց չի որ դա Հայաստանի մահն է, դանդաղ մահն է։ Արտագաղթը կա, ծնելությունը անկում է ապրում, բնակչությունը դեգրադացվում է բարոյապես, հոգեպես, տնտեսությունը մաշված է, հիվանդությունները շատացել են, 600,000 մենակ թոշակառու կա։ 600,000 թոշակառու ունենք Հայաստանում, երբ որ 2 միլիոն մարդ հազիվ է մնացել։ Դուք հասկանում եք, սա ինչ խնդիր է։ Այսինքն Հայաստանում ըստ էության ամեն մի աշխատողին մի թոշակառու, որը շատ բարդ է։ 5-10 տարի հետո մենք այս թոշակներն էլ չենք կարողանալու վճարենք, որը խոցվում է։ Այո, ամեցեք։ Պարոն Պապյան, իհարկե դեռ շատ կարելի է զրուցել, շատ թեմաներ կան, բայց մեր հնարավորությունները արդեն այսօրվա եթերի սպառվում են։ Շատ շնորհակալ ենք ձեզ ժամանակ տրամադրելու համար, մեզ ժամանակ հատկացնելու համար։ Մեր դիտորդներին, մեր լսարանին կխնդրեմ նույնից անպայման հավանումներ դնել, տարածես մեր տեսանյութերը, որովհետև սա մեր պայքարի միջոցներից մեկն է այսօրվա բռնապետության դեմ պայքարելու։ Շնորհակալություն ուշադրության համար, շնորհակալություն մեզ ժամանակ հատկացնելու համար։ Ինչ հաջորդ հանդիպում։ Շնորհակալություն այս հնարավորության համար։ Մինչ հանդիպում։